Այսօր գործող մեր խորհրդարանում մի քանի ամիս առաջ քննարկում էին քրյական օրեսգրքի փոփոխությունների մի քանի դրույթ։ Անոնն էլ դարձավ քաղաքական քրյական ինտերտեմշակույթի արմատախիլ անել։ Քրյական ինտերտեմշակույթի ձևակերպումն արդեն թեվավոր խոսք է մեր երկրում։ Ամեն մի շալարող դերից վեր եկenum ու խոսում քրյական ինտերտեմշակույթի մասին։ Պաշտոնյաներ, падգամավորներ, հեղապողակներ, երկրի բարձագույն ղեկավարությունը դատապետում են քրյական ինտերտեմշակույթը։ Իսկ ինչա դա։ Որով է մեկը հանգամանալի չէլ կարող ձևակերպել գողականը քրյական հերինակությունը գողական երկել լսելն ու կարոզելը, թե ուրիշ ինչ որ բան։ Շարքը կարող եմ շարունակել։ Նույն այդ խորհրդարանում პარբերաբար յելույթ ունեսողներիից շատեր ռանգլիական ֆրակ հագած երևակայելով ու լորդերի պալատում յելույթ ունենալը պատկերացնելով անգլերեն տերմիններ շախտալով բartz մատերաներից են շատ հաճախ խոսում։ Խոսում են անկամ բարթ շատ հաճախ իմաստաստազուրկ терմիններով որ տպավորությունը թե դրանք բոլորը նախորդ օրն են անգիրարել նույն այս խորհրդարանում իմ քայլական պատգամավորների շատերը parb beraber հերետորաբանությունը գործի դնելով փորձում են միշտ համեմատության եզրեր դնել իրենց նոր խորհրդարանի եւ ղախինի միջև խորհրդարանական մեծամասնությունը ինքնասիրահարված parb beraber լոկտարատեսակ միջազգային հավաքներում սելֆիները տարածելով փորձում է ցույց տալ որ աշխարհացունց горծով են զբաղված Թե վայլեր կներում նա անցի շատերի հայտնվել նավելի շատ ቱրիզմ է քան խորհրդարանական դիվանագիտություն։ Խորհրդարանի ինքնասիր արհավացության նշաձողն արդեն երկինք է ասել։ Ինքնաստվացման մակարդակի եւ իրենց արված նանկան արժանահաճող են համարում, որ ամենամիս հսկայական պարկեվ ավաճարներ ստանալը արտասահմանան գործողությունների համար մի քանի անգամ ավել շատ գումար ծախսելը համարում են բնական, սովորական, թե դա պետք է Իրենք են ազգային ժողովի աջակամարները։ Նրանցի շատերի կենսագրությունը սկսվում է հենց ազգային ժողովի աջակամար ձևակերպումով։ Նրանցի շատերի կենսագրությունն բնականաբար բացակայում է ծառայելը Հայաստանի Հանրապետության զինված ուժերում արտահիտությունը։ Որոշների համար հպարտանալու առիթը լոկ մնում 2016 թվականի ապրիլյան պատերազմի շապատներ հետո հողատմբեր փորելու ու սովորական վարժանքի մասնակցելու ընթացքում մի քանի լուսանկար հրապարակել է։ Հայ մեծազգային ժողովն է, որտեղ ոչ կանոնակարգված աշխատանքի խորհրդարանի ամբիոնի առաջ աննպատակ խոսք ասելու պատանական հրճվանքով զույգ միկրոֆոնները վերև ներքև տանել ելերով, ինչով կես դիշեր նիստեր են անում, կառավարության այդ հարց ու պատասխանը վերածել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին դուրգալու կամ հանու նրա ծամծնված հարցերի եւ գովեստի խոսքերի տեղատարափի շքերտի։ Ու այս ազգային ժողովն այնքան է մեծամտածել, որ լուրջը ընդունում է Նիկոլ Փաշինյանի Շարալիաց խոսքերը թե իրենց ворակների պատճառով են Ադրբեջանում քաղարթանական նոր ընտրություններ նշանակվել էին։ Ու վերջապես մեր ներկայիս ազգային ժողովում եթե անգամ բանավեճը դառնում է բուռն, թույլատրելի բոլոր սահմաններն անցնող բավարարում է շատերի պատանեկության շրջանը ավելի ճիշտ մանկական փուլի հիմար, հիմարը դու ես parzunak lesvakərbok։ Բայց քանի որ բարապաշարն ավելացրել է տարիքի պատճառով, մոռանում եմ որ Քանի ամիս առաջ քրեական յենթամշակույթի դեմ նույն իրենց սրերը են ճոճում ու իրենց գողական են Երևակայում արդեն ազգային ժողովի դալիչում քփուր են տալիս ապառոտքա ֆռում ճիշտ ու սխալ տարբերակու ներողություն բարրերի համար բայց վախפורած նստատեղերի յետևից դիմացից էլ պարտադիր ունենալով մի քանի բաժանող գործընկեր ոման բա ազգային ժողովն է ներկայից ընտրյալ կենսագրություն չունեցող շատ երիտասարդներով զեվավորված որոնք չենջ անաչում անգամ իրենց քուն մուտքում, բայց Փաշինյանի գլխավորած Երանելի 4-րդ քවිය թերթիկում էին հայտնվել։ Այսօր այդ տխուր օրերից մեկն էր ազգային ժողովը։ Տխուր խորհրդարանի նախագահի պահվածքից մինչև փոխնախագահի ամեն անգամ կրիվ սարկոգի դերս տանձնելը։ Սա էր այսօրվա ազգային ժողովը։ Քրեական ինտերակտիվության մասին այդքան բարձրագույն խոսող հարգելի պատգամավորների հավաքատեղի էր այսօր այսպես։ Աחר այդ յենթամշակույտ գրողներն են ունեն իրենց չգրված օրենքները։ Ասենք ասված խոսքի համար պատասխան են տալիս։ Դա էլ չկա ներկայիս խորհրդարանում։ Անկամ ինքդ էս մանկական պատասխանով ավելի շատ հիշեսնում են մեկ այլ հաստատություն, որը կոչվում է նախակর্তարան։ Որպես այսօր ամեն ինչ գեղեցիկ բեմադրված ազգային ժողովում։ Պառառավոտից պարտկանց համար անակնկալ եղավ։ Մարտիկ հարցադրումներ էին անում, թե ինչպես այս տարվա ապրիլի 6-ին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել՝ մեջբերում. Ես դես ուզում եմ տեղյակ ապայել, որ հանրային ծառայությունների կառկավորող համաժողովը եւ պարետատունը հայտարարել են, որ մինչև արտակարգ դրության ապարտը էլեկտր энерգիայի, գազի եւ խմելու ջրի դիմակ վճարումներ ճանելու դեպքում անջատումներ չեն լինի իսկ այսօր արդեն པարզ ուղիղ վարչապետն ասած որ պետք է վճարեն, չեն կարող չվճարել։ Մենք այն ժամանակ չգիտենք որ արտակարգ դրությունը կերկարացնեն, ասելեր նա։ Պարզ, վարչապետին քեսորից հետո մොරածան։ Արդեն խորհրդարանական կրկեսներ թիվ 1 թեմա։ Վերջինս խամրེད་ 1 այլ թեմա, որ այսօր աննախադեպ է իձեվ։ Խորհրդարարը, ում ընտանեկի բիզնեսն իրավապ միանշանակ չի ընդունվել Հայաստանում տարիներ շարունակ։ Միշտ քննադատվել է, համարվել է հաճախ կոռուպցիա։ Այսօր པարդ եւ հստակ հայտարարել է, որ իշխանությունը ցանկանում է բիզնեսը խլել իրենցից։ Վարչապետի անունից էլ ասում են, այո, խլելու են, ոչ վերջին կոպեկը։ Անկեղծ ասած, ոչ բարեկիրտ այս բողջ խորհրդարանական վեճի ընթացքում զարմացրեց ինձ խորհրդարանի փոխնախագահ Տիկին Լենան Ազարյանը։ Այս ամենն իրեն կարծես չեր վերաբերվում։ Դե գործը կա, աշխատավարձը կա, պարքեվա վճարներն էլ վրಾದի։ Ու ինչպես ինքներս ասել վերջերս, որ նվիրյալ չեմ որ քիչ գումարով աշխատեմ։ Այսօր նա լուրեր իր խորհրդարանի ոչ պարլամենտական մտնոլորտի մեջ։ Փոխարեն օրերս մի քանի երկրներում հայոց ցեղասպանության ճանաչող բանաձևերի փառապսակ ն իրեն եւ իր, իր, իր իշխանության ներ վերագրել։ Այդ մասին հետո Այսօր շատ խառնուեց ամեն ինչ իրար։ Իսկ իշխանական պատգամավորներն այսօր չանանգացտացան, որ հերթական քրակա հերթերն են արձակվել Հայաստանում։ Մարտի կեսը սپانվել գավառում։ Ու այս քրակա հերթերը բարերաբար լսվում են մեր երկրի տարբեր խաղակներում։ Չեն անդրադառնում, որ մտնոլորտը լարված է։ Գայ վիհենց այս պահվածկի պատճառով կրկնեմ մի քանի անգամ ասածս խոսքը՝ լրջացեք։ Լավ մնացեք, առողջ ճեղեք։ Մենք աշխատում ենք, որ դուք մնաք տանը, կհանդիպենք վաղը։